Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանն այսօր օպերատիվ խորհրդակցությունը հրավիրել քննարկելու ստեղծված ռազմաքաղաքական իրավիճակը։ Խորհրդակցության մասնակիցները մեկ րոպե լռությամբ հարգել են անցած գիշեր Ադրբեջանի հարձակման զոհ դարձած պաշտպանության բանակի 4 զինծառայողների հիշատակը։ Նախագահ Հարությունյանը շեշտել է, որ Արցախի հանրապետության եւ ժողովրդի դեմ շարունակվող ադրբեջանական ագրեսիան ու բռնաճնշումները հակասում են խնդիրները խաղաղբանակցությունների միջոցով կարգավորելու միջազգային հանրության կոչերին եւ 2020 թվականի նոյեմբերի 9-ի երակոմ հայտարարության դրույթներին եւ չեն կարող նպաստել տարածաշրջանում երկարատև խաղաղության հաստատմանը։ Նախագահն ընդգծել է Արցախի մշտական պատրաստակամությունը խաղաղ կերպով լուծելու առկա հիմնախնդիրները եւ զերծ մնալու փխրուն իրավիճակի լարումից։ Ադրբեջանի հետ շփման գծում տիրող օպերատիվ իրավիճակի մասին զեկուցումով հանդես է եկել պաշտպանության նախարար Կամո Վարդանյանը։ Հանրապետության նախագահը համապատասխան գերատեսչությունների ղեկավարներին տվել է մի շարք հանձնարարականներ նպատակա ուղղված Արցախի ժողովրդի անվտանգության ապահովմանը։